Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday. Ooh. Happy birthday to you. Բարի երեկո տիկնայք եւ պարոնայք, բարի երեկո սիրելի բարեկամներ, հարգելի հյուրեր, հարազատներ, ընկերներ։ Այսօր 2025 թվականի մայիսի 9-ն է, այսօր հայրենական մեծ պատերազմում հաղթանակի 80-ամյակի օրն է, հաղթանակի օրն է։ Մենք հավաքվել ենք ռոյալ հանդիսությունների սրահում, որ ողջունենք մի մարդու, ով հենց այսօրն էլ ծնվել է, հաղթանակի օրը։ Արմեն Մարանջյանին սիրով հրավիրում եմ տոնական սրահ իր տիկնոջ Լիլիթի հետ միասին։ Դիմավորենք Հոբելյարին ջերմ ու բարձր ծափարություններով։ Արմեն ջան, շնորհավորում ենք ծննդյանդ օրը։ Այսօր համոզված եմ բազմաթիվ շնորհավորանքի խոսքեր ես լսել, դեռ լսելու ես, օրն առջևում է, մանավանդ որ այսօրվան մենք հատուկ պատրաստվել ենք, ունենք անակնկալներ, ամեն ինչ հիմա չեմ ասի, ուղղակի կցանկանամ, որ երեկոյի սկզբում դու եւ քո անզուգական կեսը մեզ նվիրեք գեղեցիկ տանգո համենալով կենտրոն, բայց խնդրեմ ծափարեք եւս մեկ անգամ ջերմ ու բարձր ծափարություններով, համեցեք կենտրոն, երաժշտությունը հատուկ ձեզ համար։ Հիշում եմ մեր սիրո այգում նստած, ինձ քո տված սիրուց աչքերս թած, երբ ինձ ասել ես քեզ դարձել եմ թամ, որ ինձանից բացի էլ ինչ աշխարհ չկա, դու ինձ ասել ես ամենանն ես, հիշում ես ասացիր սիրում եմ քեզ, որ քո միակն եմ էլ չկա ինձպես, որ իմը կլինես, բայց դե արի ուտես սերս տարա, սերս վարա, սիրտս արար, հեռու տարա, սերս տարա, սերս վարա, սիրտս արար, հեռու տարար,
Արի։ Բրավո։ Շնորհակալություն։ Արմեն ջան, կարող եք զբաղեցնել ձեր պատվավոր տեղերը։ Սիրելի բարեկամներ, եւս մեկ անգամ մեծ սիրով ողջունում եմ ձեզ։ Իրենց աշխատանքով այսօր ձեզ համար մեծ սիրով կաշխատեն մեր քաղաքի, ինչպես նաեւ Հայաստանի տարածաշրջանի հյուսիսային լավագույն դիջեյներից մեկը, մեր Ռոմանը իր երաժշտությունը ձեզ կնվիրի, ամեն ինչ կանի, որ ձեր տրամադրությունը բարձր լինի։ Մեր ընկերներից Սարոնել նկարահանում է, օրը դարձնում է պատմություն իր պրոֆեսիոնալ աշխատանքով։ Ես էլ երեկո այսօրվա հանդիսավարն եմ, Արմենի ընկերն եմ, անունս Գրիշա է, համոզված եմ շատերը դից գիտեն։ Դե ինչ, երեկոյի սկզբում իհարկե ես կխնդրեմ, որ բոլորը ոտքի կանգնեն, որպեսզի մենք ոտքի վրա հիշենք մեր ազգի հերոսներին, այս խաղաղության համար խոնարհվենք դրանց շիրիմների առջև։ Ասում են, ով չի հիշում իր անցյալը, նա ապագա չունի, երբեք չմոռանանք մեր անցյալը, մեր հերոսների երբեք։ Ու քանզի մենք քրիստոնյա ժողովուրդ ենք, ես առաջարկում եմ հերոսներին ոգեկոչենք քրիստոնյաբար, այսինքն հայր մերով։ Կարող եք ինձ հետ միասին նաև դուք։ Հայր մեր, որ երկինքս ես, Սուրբ եղիցի անուն քո, եկես ցարքայություն քո, եղիցի կամք քո, որպես հետքինս եւ երկրի։ Հսած մեր հանապազորյատում մեզ այսօր եւ թող մեր սպարտից մեր, որպես եւ մենք թողունք մերոց սպարտապանած։ Եվ մի տանից մեզի փորձություն այլ բրկյազ մեզի չարեն, զիքո է արքայություն, զորություն եւ փառք, ավետյանս ամեն։ Միշտ հիշենք մեր հերոսներին։ Անչափ շնորհակալ եմ հարգանքի համար, ոտքի կանգնելու համար։ Մենք հայերս ավանդապաշտ ժողովուրդ ենք, մանավանդ Մարանջյանները, մանավանդ մեր Արմենը։ Նա իր ծննդյան տարեդարձերը սիրում է նշել եւ յուրաքանչյուր անգամ իրենց օջախում մեծ սեղան է բացում եւ իր հյուրերին ասում բարով եք եկել։ Արմեն ջան, չխախտենք ավանդույթները ձեր ընտանիքի, լցնենք բաժակները ու շնորհակալություն ասենք բոլոր հյուրերին, ովքեր այս պահին այստեղ են կամ էլ հարգելի պատճառով չեն կարողացել գալ։ Այսօրվան ինչպես նշեցի, հատուկ պատրաստվել ենք, ունենք անակնկալներ, ամեն ինչը ստեղծականության կներկայացնեմ։ Իսկ ռոյալ հանդիսությունների սրահը պատրաստ է մեր սեղանները զարդարել ավանդական հայկական խորովածով, առանց որի չի անցնում ոչ մի ուրախություն։ Ռոմանն էլ արդեն երաժշտությունը տալիս է, խորովածը դիմավորում է։ Ծափերը, ծափերը, ծափերը։ Օրվա գլխավոր հերոսին Արմենին իր տիկնոջ Լիլիթի հետ միասին կենտրոն եմ հրավիրել Արմեն ջան, որ առաջարկեմ օրվա գլխավոր կենացը։ Հաղթանակի օրը մայիսի 9-ին դու լույս աշխարհ եկար, որ սկզբում երջանկություն բերես քո ծնողներին, այնուհետ քեզ ճանաչող մարդկանց։ 16 տարեկան հասակից դու աշխատել ես։ Այն ժամանակ կար ավտոմատիկա, բոլորը հիշում են, այդտեղից սկսեցիր եւ 1995 թվականից արդեն դու Վանաձորի առաջին հեռուստաստուդիայում Ինտերկապ հեռուստաստուդիայում լուրերի առաջին հաղորդավարն էիր ու արդեն քեզ ճանաչում էին Վանաձորում բոլորը։ Ուզում եմ նաեւ նշել, որ 2002 թվականին դու արժանացար Հայաստանի Հանրապետության անկախ հեռուստատեսությունների լավագույն հաղորդավար մրցանակին։ Այսօր տանիք ես կազմում են երաշտ գեղեցկուհու հետ, Լիլիթի հետ, անչափ ուրախ եմ, որ նրան էլ եմ անձամբ ճանաչում եւ ուրախ եմ, որ ձեր ընտանիքում իշխում է սերը, համերաշխությունն ու երջանկությունը։ Ծնունդը շնորհավոր լինի, ամոզված եմ հիմա մոտենալով բոլոր սեղաններին կլսես շնորհավորանքի ջերմագույն խոսքեր ուղղված քո հասցեին։ Ծափարություններ թող հնչեն Արմեն Մարանջյանի պատվին,
Ֆիլիպ ջան, նաև քո պատվին։ Մոտեցեք հարազատների սեղաններին ու լսեք շնորհավորանքի խոսքեր ուղղված ձեզ։ Համեցեք։ Հարազատներ, լավ ընկերներ, հավաքվել են այսօր Բարի խոսքեր, երգերի մեջ լինես բախտավոր Բոլորը քեզ համար կենացները բանի Եկել ենք մենք, որ քեզ ասենք, թող շնորհավոր լինի Բոլորը քեզ համար կենացները բանի Եկել ենք մենք, որ քեզ ասենք, թող շնորհավոր լինի Քո ծանոթյան օրնա, էդ բախտերը որնա Ախտներս քեզ, քո ողջ կյանքում երջանիկ լինես Քո ծանոթյան օրնա, չէ որ օրը քոնա Ախտներս քեզ, քո ողջ կյանքում դու առողջ լինես Շատ տարիներ եկել անցել, բայց նույն ես մնացել Հոգի մաքուր, մեզ հարազատ, ընկեր ես միշտ եղել Քո ողջ կյանքում եղել ես դու, մարդ մեծ հարգանքով Դե ջան ասենք, ու ջան լսենք, տեսանք իրար բարով Բոլորը քեզ համար, կենացները բարի Դե ջան ասենք, ու ջան լսենք, տեսանք իրար բարի Քո ծանոթյան օրնա, էդ բախտերը որնա Ախտներս քեզ, քո ողջ կյանքում երջանիկ լինես Քո ծանոթյան օրնա, չէ որ օրը քոնա Ախտներս քեզ, քո ողջ կյանքում երջանիկ լինես Победы, как он был от нас далек, как в костре потухшем таял уголек. Были версты обгорелые в пыли, этот день мы приближали, как могли. Этот день победы порохом пропах. Это праздник сединою на висках. Это радость со слезами на глазах. День победы, день победы, день победы. Ни ночи у мартеновских печей не смыкала наша Родина очей. Ни ночи битву трудную вели, этот день мы приближали, как могли. Этот день победы порохом трава. Это праздник сединою на висках. Это радость со слезами на глазах. День победы, день победы, день победы. Շատ գեղեցիկ երգ լսեցինք, բայց շատ քչերը գիտեն, որ այս երգի հեղինակը հայ ազգի Դավիթ Թուխմանովն է, էլի շնորհավոր մայիսի 9 հաղթանակի օրը, շնորհավոր Արմեն ջան, քո ծննդյան տոնը։ Մոտեցանք բոլոր սեղաններին, բոլոր մեր հյուրերը,
հարազատները, ընկերները բոլորն էլ ձեզ շնորհավորեցին։ Բայց ես ուզում եմ, որ այնպես լինի, որ եթե կան ցանկացողներ, ովքեր կցանկանան օգտվել բարձրախոսից, այդ հնարավորությունից օգտվեն։ Խնդրեմ չհեռանաք, կմոտենամ բոլոր սեղաններին, կհարցնեմ ցանկությամբ, եթե կա ցանկացող բարձրախոսը փոխանցելու, ինձ խնդրում եմ նշան արեք Արմենի ծնունդը շնորհավորելու համար ձեր սեղանից կա ցանկացող։ Տիկին Ջեմային միգուցե 90-ամյա մենք հյուր ունենք ամսեղանի մեծին, այո, շնորհավորեք, մեծի խոսքը օրհնանքի խոսքի նման է։ Խնդրեմ։ Շնորհավոր։ Ելիցիս հետ միասին ուրախ երջանիկ օր անցկացնեք։ Ինչ ասեմ, ամենալավը ձեզ, ամենալավից լավը։ Ելիցիս էլ լավը, զատի դու էլ լավն ես լավը։ Ձեզ էլ քաչ առողջություն, շնորհակալություն։ Արմեն ջան, շնորհավորում ենք բոլորս, մեր սեղանի կողմից եմ ասում։ Մենք ուրախ ենք, որ այսպես ողջ ես ու առողջ։ Ու ուրախ ենք, որ այսօրով ես ծնվել, շնորհավորում ենք քո ծննդյան օրը, Լիլի ջան, քեզ ենք մաղթում լավ օր եւ ցանկանում ենք միայն առողջություն ու հաջողություն։ Բոլորիս գլխից անպակասեղնես, ողջ ելես։ Վայ ջան, շնորհակալություն։ Հաջորդ սեղանը Ես հաջորդ սեղանից ուզում եմ խոսքը սիրով փոխանցել Վանաձորի Բոհեմ կամերային թատրոնի դերասան Վահե Եղշացյանի, ով պատրաստվում է մի քանի օրից մեկնել Ռուսաստան հյուրախաղերի թատրոնով, նրան ասենք բարի ճանապարհ եւ խոսքը սիրով փոխանցեմ քեզ։ Այստեղ կարծում եմ իմ գովազդներ մի փոքր, բայց ինչպես ասում են, գովազդից է սկսում ամեն ինչ։ Այդ թվում նաև ձեր ծննդյան տարեդարձը հրավիրելով մեզ։ Շնորհակալություն մեզ հրավերի համար։ Մեր սեղանակիցների կողմից կմաղթեմ ձեզ երկար ու ձիգ երջանիկ տարիներ։ Արմեն ջան, ծնունդը շնորհավոր, իսկ Արմեն ասելով մենք արդեն հասկանում ենք նաև Լիլիթ։ Ինչը լրացնում է քեզ, լրացնում ենք միմյանց դուք ձեզ եւ դրա արդյունքում ուրախանում ենք մենք։ Շնորհակալություն, որ մեզ հրավիրել եք, պատրաստ ենք լինել ձեր առիթներին մշտապես։ Իհարկե հաճելի է Արմենի առիթներին միշտ լինել, ես միշտ եղել եմ տանը այլ մթնոլորտում, բայց այստեղ էլ ինձ վատ չեմ զգում, Արմեն ջան, ինչպես միշտ շնորհակալություն, եթե կա ցանկացող, Հայկ ջան, խնդրեմ։ Ձեզ ամեն անգամ տենալով իմ մոտ շատ հետաքրքիր ու հաճելի դրական էմոցիաներ ստեղծվեմ։ Ես Արմենի միջև քեզ հանդիպել եմ ճանաչել Լիլիթ ջան։ Ու իր կյանքի, ասենք, ինչ մտքեր ուներ, ինչ ապրումներ ուներ, ասենք, այդ ամեն ինձ հետո հիմիկ որ տենում եմ քեզ գտնելուց հետո, ասենք, իր մոտ ամեն ինչ ոնց է, դա շատ հետաքրքիր ու դրական շատ ցանկալի ու գեղեցիկ բան է ինքը, ու ասենք ես ձեզ եմ ասել, ամեն անգամ ձեզ տենալով իմ մոտ ես պատկերացում եղնեմ, որ միշտ ընտանիքների մեջին են ջերմ հարաբերություն ամուսինների, որ եղնումա ձեր նման է միշտ ձեր ջերմներն, որ մեկը մեկին հասկացած, մեկը մեկին ճանասելով, առանց վեճի, առանց որևէ բանի կեսբառից իրար հասկանալով, ամեն ինչի մեջին որևէ ձև չընկճվելով ու դրական տակառակը ժպիտով ու ասենք լիարժեք, ասենք, տրամադրված կյանքի դեպի առաջ, ինչքան հնարավոր շատ առաջ ու լիքը ձեռբերումներով։ Ձեզ ամեն անգամ տենալով իմ մոտ շատ դրական էմոցիաներ ստեղծում։ Ես կցանկանամ միշտ ինչքան ես առիթ ունենամ ձեզ հանդիպելուց, այդ էմոցիաները իմ մոտ էլի ավելանա ու ավելանա Արմեն ջան։ Լիլիթ ջան։ Շնորհակալություն։ Արմեն, ինձ թվում է պատասխան խոսք պետք է հնչի։ Չէ՞, խնդրեմ։ Ես նույնպես ուզում եմ ողջունել ձեզ բոլորիդ, արդեն ինձ համար բոլորը թարազատ մարդիկ եք, ուզում եմ ասել, որ ես շատ ուրախ եմ, որ ծնվել եմ մայիսի 9-ին։ Մայիսի 9-ը դա հաղթանակների օրը ամիս է, երբ որ հետադարձ հայացք եմ գցում, միշտ հաղթող են դուրս գալիս։ Ես շնորհակալություն եմ հայտնում ձեզ բոլորիդ, մեկ ասում են, դե ծնունդը ինչ նշելու, ամեծանը մենք, ես
մի բանի համար շատ եմ սիրում ծննդյան իմ տունը, որովհետև այս են ձեր նման լավ մարդիկ, իմ շուրջը հավաքված, ուրախանում են, կենացներ ենք ասել մեկում տենալով լավ, սենց լավ բարեմաղթանքներ ենք ասեմ, ես ուրախ եմ, որ ծնվել եմ այսինին, ուրախ եմ, որ դուք իմն եք բոլորդ, ուրախ եմ, որ այսօրը միասին ենք անցկացնում։ Բոլորիդ բարի ժամանց, թող այսօրը մնա ձեր հիշողության մեջ երկար ժամանակներ։ Շնորհակալություն բոլորիդ։ Արմեն ջան, քեզ շնորհակալություն, քո ծնունդների առանձնահատկությունը գիտես ինչու՞մ է կայանում, երբ ձեր տանն էիր նշում, քիչ խոսք, շատ պարեր, ավելի շատ պարեր, ավելի քիչ խոսք։ Դե ուրեմն չխախտենք նաև հետավանդույթը, մանավանդ, որ ես քո ծնունդին դատարկաձեռն չեմ եկել, բացի այն, որ նվեր եմ բերել քեզ համար, հա, նաև Անահիտի համար եմ բերել, դա ասեմ, ուզում եմ մի նվեր հանձնել, այս պահին ամենապարող սեղանին, ճիշտ է դեռ չեն պարել մեր հյուրերը, բայց հիմա DJ-ը կհնչեցնի ուրախ հայկական երգերի շարք, այն սեղանը, որի շուրջ նստած բոլոր հյուրերը կպարեն ձեզ հետ, այդ սեղանը կճանաչվի հաղթող սեղան, թեպետ քո ծնունդները լավ իմանալով ես գիտեմ, որ հիմա բոլորը պարելու են, դե չխախտենք ավանդույթները, կարող եք բաժակները սեղաններին դնել ու ձեր հյուրերին հրավիրել կենտրոն, պարում ենք։ Այսօրը չենք մոռանում, Աստված լինի քեզ պահապան ողջ կյանքում։ Հավաքվել ենք մենք բոլորով, բարեկամ ու ընկերներով, ու ասում ենք քո ծնունդը շնորհավոր։ Տարիներն անցնում են գնում, բայց այսօրը չենք մոռանում, Աստված լինի քեզ պահապան ողջ կյանքում։ Գոնե այսօր գոնե քո ծննդյան օրն է, հրաշքորը գոնե շնորհավոր լինի, գոնե այսօր գոնե հավաքվել ենք ապրես 100 տարի Շնորհավոր ծնունդդ տարի, ուրախ լինես ամբողջ տարի, ես մաղթում ենք ու ասում ենք շնորհավոր Օջախիդ մեջ միշտ խնդություն, ուրախություն ու ջերմություն, քեզ մաղթում ենք ու ասում ենք բախտավոր Շնորհավոր ծնունդդ տարի, ուրախ լինես ամբողջ տարի, քեզ մաղթում ենք ու ասում ենք շնորհավոր Օջախիդ մեջ միշտ ջերմություն, ուրախություն ու խնդություն, քեզ մաղթում ենք ու ասում ենք բախտավոր Գոնե այսօր գոնե քո ծննդյան օրն է, հրաշքորը քոնն է, շնորհավոր լինի Գոնե այսօր գոնե հավաքվել եք օրն է, տարվա հենց այսօրն է, ապրես 100 տարի Իսկ
Բրավո։ Արմեն ջան, կեցես եւ կեցեն մեր բոլոր պարողները, առաջին պարողները, համոզված եմ ձեզ ընթացքում կմիանան բոլոր հյուրերը։ Խոստացա ամենապարող սեղանին մրցանակ հանձնել, խոստումս կատարեմ։ Պարող սեղանը իհարկե Կարինե ջան ձեր սեղանն է եւ առաջին մրցանակը կստանա սեղանի մեծը։ Ձեր սեղանի մեծը ով է։ Կանանց տարիքը չենք բարձրացնում, բայց մրցանակը մեծին ենք հանձնում։ Ու ասում շնորհավոր։ Սիրելի հյուրեր, հարգելի բարեկամներ, յուրաքանչյուրս երբ լույս աշխարհ ենք գալիս, առաջինը ուրախանում են մեր ծնողները։ Ծնողների կենացին խնդրելու եմ ոտքի կանգնեք, որովհետև հիշելու ենք Արմենի ծնողներին։ Ցավոք սրտի դրանք մեր կողքին չեն։ Մկրտիչը, Արմենի հայրը եւ տիկին Ջուլիետան։ Խնդրում եմ ոտքի վրա, մենք ննջեցյալներին հիշատակում ենք հոտնկայս։ Արմեն ջան, ես քո հայրիկին չեմ ճանաչել, բայց գիտեմ, որ շատ ազնիվ, շատ աշխատասեր մարդ է եղել։ Ճանաչել եմ քո հրաշք մայրիկին, նրա ձեռքի հացը պատրաստած համեղ ուտեստեղենները շատ ժամանակ համ տեսել ենք բոլորս, ովքեր քեզ ճանաչում են վաղուց եւ ճանաչել եմ քո մայրիկին ազնիվ, հոգատար, բարի, որվա միամտությամբ, հավատացող, շատ լավ կին ու ցավոք սրտին այս պահին այստեղ չի, բայց քանի որ մենք քրիստոնյա ենք, Անահիտ ջան, մենք հավատում ենք հոգու փրկությանը, մենք հավատում ենք, որ մեզ թանկ ու հարազատ մարդիկ չեն կորչում։ Նրանք ապրում են եւ հիմա համոզված են, որ երկնային արքայությունից ձեզ օրհնում են։ Այստեղ նաեւ տեղի կլինի Լիլիթ ջան, քո հայրիկին հիշել, Աշոտին եւ բոլոր այն թանկ ու հարազատ ծնողներին, ովքեր ցավոք սրտի մեր կողքին չեն։ Բարի հիշատակ։ Ծնողների կենացը ես ուզում եմ շարունակել Լիլիթ ջան քո մայրիկի կենացով տիկին Ռոզաննա դուք էլ ծնող եք ու այս կենացը իհարկե ձերն է ու ձեր գլխավորությամբ բոլորիս ծնողներինը իմաստուններից մեկը ասել է ծնողական սեր չունես սահման չունես եզերք ծնողական սեր անսահման դիեզերք մեր ծնողի սերը իրոք սահմաններ չունի Տիկին Ռոզաննա ձեր գլխավորությամբ բոլորիս ծնողներին մաղթում եմ քաջ առողջություն ու համոզված եմ հիմա ձեզ շատերն են մոտենալու իրենց բաժակներով որ ձեր կենացը նույնպես խմեն գեղեցիկ երաժշտությունը հնչում է ծնողների պատվին
Շարունակելով տոնական երեկոն հերթական անակնկալ է, իսկ այս անակնկալը պատրաստել է DJ-ը։ Ռոմանը ոչ միայն Վանաձորի լավագույն DJ-ներից է, նաև հրաշալի երգում է ու որոշել է քո ծննդյան տոնին իր երգերից մեկը սիրով նվիրել քեզ, Լիլիթին ու մեր բոլոր հյուրերին հրավիրելով տանգոյին։ Եվ այսպես ձեզ համար երգում է Ռոման Քալաշյանը։ Ռոման ջան, ընտրեք։ Աչերով ինձ այնպես ես կերել ու կա ժպիտով ինձ կյանք ես նշել ես քեզ հանդիպում եմ իմ ճանապարհին ախի սիրս է տխրում խոստալիս և Ասում ես ու եթե չես նայում Սիրտը սարեկոծված ծով ես դարձնում Բայց դու ասում ես ու եթե չես նայում Սիրտը սարեկոծված ծով ես դարձնում Այս խենտաղա ում է վոքրում Եվ ինձ թվում է թե դու կմոտենաս Սիրո խոստումներով կյանքիս հույս կտաս Բայց դու ասում ես ու եթե չես նայում Սիրտը Սալեկոծված ծով ես դարձնում Բայց դու անցնում ես ու եթե չես նայում Սիրտս ալեկոծված ծով ես դարձնում Քեզ երջանկացնելա ուզում սիրտս ամեն օր Դու իմ կյանքի իմացնես մամ թանկ ես ու միշտ կարևոր Տվել ես դու քնշանքդ ինձ մայրին ամենաբարի Ասում էիր բանես կյանքում թող ոտքդ շարի կարի Ախ ինչքան քացր ես ես կյանքում բարձր ես Քեզ համար մամ կյանքս կտամ ես սիրում եմ քեզ Մամ ջանալի հետս բարի ես երջանիկ
կգա մի բան է լավ է Սիրտը սիրանա ինքը մեգալ է Սիրտես հալենք տաղնվիր Ամաչիր տաղնվիր Կաղցերանունըտ կանչեմ Ալեն թատգան քեզ պաշեմ Սիրտես հալենք տաղնվիր Ամաչիր տաղնվիր Կաղցերանունըտ կանչեմ Ալեն թատգան քեզ պաշեմ Իրա աչերը ովկյանոսներ են Տխուրողերից մոտիկ ընկերն են Հայացքի մեջ իրա գտել եմ լույսը ինքին Երջանկության միակ հույսն Գալիս եմ որ գրկեմ գնում հեռու Սիրտս խաղալիք հադարդեր է ձեռում Ինքը գրակա մի բան է լավ է Սիրտը սիրանա ինքը մեգալ է Սիրտես հալենք տաղնվիր Ամաչիր տաղնվիր Կաղցերանունըտ կանչեմ Ալեն թատգան քեզ պաշեմ Սիրտես հալենք տաղնվիր Ամաչիր տաղնվիր Կաղցերանունըտ կանչեմ Ալեն թատգան քեզ պաշեմ Սիրտես հալենք տաղնվիր Ամաչիր տաղնվիր Կաղցերանունըտ կանչեմ Ալեն թատգան քեզ պաշեմ Սիրտես հալենք տաղնվիր Ամաչիր տաղնվիր Կաղցերանունըտ կանչեմ Ալեն թատգան քեզ պաշեմ Սիրտես հալենք տաղնվիր Ամաչիր տաղնվիր Կաղցերանունըտ կանչեմ Ալեն թատգան քեզ պաշեմ Սիրտես հալենք տաղնվիր Ամաչիր տաղնվիր Կաղցերանունըտ կանչեմ Ալեն թատգան քեզ պաշեմ Սիրելի բարեկամներ, հարգելի հյուրեր, շարունակենք տոնական երեկոն, լցրեք ձեր բաժակները։ Այսօր մայիսի 9-ն է, ուզում եմ առաջարկել հենց օրվա խորհրդի կենացը հաղթանակի տոնը շնորհավորել հերավոր 1945 թվականին մեր պապերը հաղթեցին ֆաշիզմին եւ մենք հաղթանակ տոնեցինք։ Աստված տա մեր ազգը միշտ հաղթանակներ տոնի, Աստված տա երբեք ու երբեք
մեր երկրում պատերազմ չլինի, ընդհանրապես աշխարհում պատերազմներ չլինեն։ Եվ ուզում եմ այստեղ նշել անպայման Հոբելյարի Արմենի պապիկին, Վաղինակին, ով պատերազմի տարիներին ուներ 5 զավակ եւ նրան պետությունը չէր ուղարկում պատերազմ, բայց Վաղինակը իր կամքով մեկնում է ռազմաճակատ, օգնում իր ընկերներին եւ մարտնչում ֆաշիզմի դեմ։ Եվ 1942 թվականին Ստալինգրադի ճակատամարտի ժամանակ իր կյանքն էր զոհում հանուն հայրենիքի, հանուն Խորհրդային Միության, Հայաստանի եւ իր զավակների։ Ես այս բանը ուզում եմ իհարկե նաև հիշատակել քո պապիկին, Վաղինակին, գիտեմ, որ Վաղարշակին, ես գիտեմ, որ Վաղարշակը Ստալինգրադում գերեզման ունի եւ գիտեմ, որ այնտեղից հող է բերվել հայրենիք եւ հիմա Հայաստանում Վանաձորում նույնպես նրա գերեզմանը կա Վաղարավոտից դու Անահիտի հետ միասին գնացել եք եւ այնտեղ ծաղիկներ եք խոնարել։ Լավ է, որ երբեք չեք մոռանում եւ երբեք չեք էլ մոռանա, ես դրանում համոզված եմ։ Խնդրեմ ոտքի կանգնեք, որպեսզի հոտնկայից մենք հիշենք Վաղարշակին, Արմենի պապիկին եւ նրա հետ միասին բոլոր այն մարդկանց, ովքեր մարտնչել են հայրենիքի համար։ Կապ չունի 41-ից 45 թվականներին, թե 1991-ից մինչև մեր օրերը։ Բաժակ բարձրացնենք ու խմենք նրանց համար, ովքեր իրենց կյանքն են զոհաբերել ու իրենց անունները ոսկե տարերով գրել են մեր ազգի պատմության մեջ։ Փառք ու պատիվ բոլոր անկածներին։ Եվ Վաղարշակի գլխավորությամբ ես կառաջարկեմ պապիկ տատիկների կենացը բոլորին բարի հիշատակ, իսկ սրահում ովքեր պապիկներ են, ովքեր տատիկներ են, այս կենացը նաև ձերն է, մենք ձեզ մաղթում ենք քաջ առողջություն, երկար տարիների կյանք, ուրախանաք եւ հպարտանաք ձեր զավակներով, ձեր շատ սիրելի թոռնիկներով ու հատեն թոռնիկներով։ Եվ գեղեցիկ կատարումը հիմա կհնչի, Ռոման ջան, համեցեք։ Ես հիշում եմ մեր սարերի լանջերը, աղբյուրների զորսալերի կանչերը։ Ես հիշում եմ մեր սարերի լանջերը, աղբյուրների զորսալերի կանչերը։ Հովիվների սրիկների ծայներ անուշ, սարի եղնիկ յարի սևսև աչերը, սարի եղնիկ յարի սևսև աչերը, ձեզ եմ հնդրում, Մուսալեր, մանկությունս երբերել, ծալիգների հոսալեր, մանկությունս երբերել, ծալիգների հոսալեր։
չորս կողմս դու չդաշ ես գալիս հիշում եմ անցյալը տխրում եմ ու լալիս նայում եմ չորս կողմս դու չդաշ ես գալիս հիշում եմ անցյալը տխրում եմ ու լալիս ես քեզ շատ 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 սիրում եմ դու ինձ շատ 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 տանջում ես ես քեզ շատ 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 սիրում եմ դու ինձ շատ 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 տանջում ես ես քեզ շատ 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 սիրում եմ դու ինձ շատ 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 տանջում ես ես քեզ շատ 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 սիրում եմ դու ինձ շատ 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 տանջում ես Ես քեզ շատ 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 Стройная и симпатичная, осанка аристократичная, талантливая и тактичная, умеет классно рисовать. Но вот беда, характер непростой, день ото дня каприза очередной. Ой, никак я не могу ее понять. Мне так и хочется сказать: девочка, стоп, не надо путать шалахов с ламбада. Под окнами твоими серенада звучит от сердца моего. Девочка, стоп, не надо, поверь же мне, я парень, то, что надо. Хочу я быть всегда с тобою рядом, дыханием сердца твоего. Я не думал, да и не гадал, легко влюбился, сам не ожидал. Она явилась снегом в жаркий день, с тех пор я словно ее тень. Но вот беда, характер непростой, день ото дня каприза очередной. Ой-ой, никак я не могу ее понять. Мне так и хочется сказать: девочка, стоп, не надо путать шалахов с ламбада. Под окнами твоими серенада звучит от сердца моего. Девочка, стоп, не надо, поверь же мне, я парень, то, что надо. Хочу я быть всегда с тобою рядом, дыханием сердца твоего. Любовь у каждого своя. Девчонок сводишь ты с ума, горячей крови заодно. Отнял у многих ты покой, вокруг всех крутятся они, блондинками, брюнетками. На все готовы для тебя, но это нет для меня. Я же девушка армянка, вай, недоступная смуглянка, как и
одной тобой, Джана, только будь со мной. Буду на руках носить, каждый год в Канкун возить, жизнь с тобой одной прожить, век тебя одну любить. Как мне трудно одному, вай, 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 Джана, жду тебя одну, вай, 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 и удача снова мне, вай, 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 улыбнется, как во сне, вай, вай, вай. Я мечтаю быть с тобой, хоть пока я холостой, я живу одной тобой, Джана, только будь со мной. Буду на руках носить, каждый год в Канкун возить, жизнь с тобой одной прожить, век тебя одну любить.
Բրավո բոլոր բարողների։